Ներդիևս մեկ քննարկում է տեղ ունեցել եւ նախատեսվել է որպիսի հարցին տրվի ավելի օբյեկտիվ այլ անձանց իրավունքներն ու օրինական շահերը չոտնահարող ճիշտ լուծում եւս մեկ քննարկում կազմակերպել կադաստրի կոմիտեում որի ընթացքի եւ արդյունքների վերաբերյալ ձեզ լրացուցիչ կզեկուցվի Շատ լավ հաջորդել Իրավաբանական տրանսպորտի վարչություններին հանձնարարական 153 ձեռնարկել համապատասխան միջոցներ ճանապարհատրանսպորտային պատահարների դեպքում վթարված մեքենաները ճանապարհի երթևեկելի հատվածից 15 րոպեի ընթացքում հեռացնելու դրույթն ամրագրելու նպատակով Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ կատարելու վերաբերյալ եւ զեկուցել Պարոն քաղաքապետ, հաշվի առնելով կարգավորման բնույթը, ինքը փոփոխությունը նախատեսվել է ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքում, որտեղ ճանապարհատրանսպորտային պատահարի դեպքում պատահարի մասնակից վարորդների համար սահմանվել է պարտականություն իրենց կողմից լուսանկարահանման եւ տեսանկարահանման միջոցով ամրագրել պատահարը մինչեւ 15 րոպեի ընթացքում ազատել ճանապարհի երթևեկելի մասը սպասելով ոստիկանության կամ ապահովագրական ընկերության ներկայացուցիչների ներկայանալուն իհարկե բացառություն կկազմեն այն դեպքերը երբ որ այդ պատահարի հետևանքով անձանց առողջությանը հասցվել է ծանր կամ առանձնապես ծանր վնաս կամ այնպիսի արտակարգ իրավիճակ, որի ժամանակ վարորդը ի վիճակի չի լինի ապահովել այդ պարտականությունը։ Ընդ որում ասեմ, որ լրացուցիչ վարչական պատասխանատվություն սահմանելու հնարավորություն չկա, քանի որ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը արդեն իսկ ունի նման կարգավորում։ Խոսքը գնում է միայն Երևան քաղաքի մասին, թե ամբողջ։ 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 Մեր հիմնական խնդիրը Երևան քաղաքում տիրող իրավիճակն է, եւ եթե խնդիր կա օրինակ այլ բրակավայրերում այլ մարզերում նման դրույթ չնախատեսելու մենք չենք բնդում դա, բայց Երևանում ամեն մի նման փոքրիկ պատահարի երթևեկությունը կատված ահար է լինում եւ հետեւապես Երևան քաղաքում այդ անհրաժեշտությունը ամենաբարձր մակարդակում է եւ հետեւապես մեր գործընկերների հետ պետք է խոսել ապահովագրականների եւ այս լուծումը, այսինքն այս լուծումը այլ ընտրանք չպետք է ունենա, մնացած ածանցյալ լուծումները արդեն երևի թե մի փոքր մեր դաշտում չեն, բայց միանշանակ խնդիրը մեր դաշտում է եւ այդ խնդիրը ստեղծում է շատ լուրջ խնդիրներ մեր ճանապարհների վրա։ Պարոն քաղաքապետ, նշեմ, որ սա առանձին շրջանառության մեջ չի դրվել, ինքը ներառվել է նույնպես Երևանի տիմ օրենքի փաթեթում։ Շնորհակալ եմ հաջորդը։ Եկամուտների հաշվառման եւ գանձման վարչությանը հանձնարարական 106 զեկուցել վարչական շրջանների եւ քաղաքապետարանի համապատասխան վարչությունների սեփական եկամուտների եւ քաղաքապետարանի ծախսերին ամրագրվող եկամուտների հավաքագրման գործընթացների մասին։ Արգելի պարոն քաղաքապետ, ձեզ է ներկայացնում Երևան քաղաքի սեփական եկամուտների 2024 թվականի օգոստոսի 30-ի դրության պլանային առաջադրանքների վերաբերյալ ցուցանիշները, պլանավորված 40 միլիարդ 139 միլիոն